Էլեկտրաէներգիայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում Վահնիկում սալիկները նորից ճաքել են Ձերոնց առած սալիկներն են հանել զոքանչ հավաքածու Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեին Իտալականը թանկ է Թանկ չի Թանկ է Թանկ չի Թանկ է Ասեցի թանկ չի Հայելի Թանկ չի Ու կարևորը իտալական է Չէ կարևորը թանկ չի Կարևորը իտալական է։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ոնց էի կարոտել քեզ էլ չէի դիմանում, ուզում էի տեսնեի։ Այստեղ։ Ինձ էլ թվում էր, որ ուրել երբեք։ Մի խոսիր, դու թույլ ես։ Հիմա ես եմ քեզ խնդրում, որ ուժեղ լինես։ Հանում մեզ։ Սիրում եմ քեզ։ Գիտես չէ, ինձ երբեք ոչինչ չի կարա բաժանի։ Ես կեզ միշտ կսպասը, հավատում ես չէ, գիտես։ Պայքար իր խնդրում եմ, հանում ես, դու պիտի գտնես ինձ, դու պիտի լավանաս, մենք դեռ երջանիկ ենք լինելու, չէ հանձնում ես։ Եվա, շատ կուզայի, որ Էմիլին ինձ վստահի ու սիրի, բայց դա շատ դժվար է, նա ինձ չի ճանաչում, չէ գիտեմ ինչ անեմ։ Ուրախացի, որ չի ճանաչում, ինչ ես բողոքում, բա կգերադասեր, որ երեխան իմանար, որ իրան մայրությունը անելու մեկն, ով ժամանակին սեփական աղջկան ուզում էր վառել։ Եվա, դու շատ լավ գիտես, որ ես վաղուց չեմ խմում, ու դու այսքանից հետո շարունակում ես ինձ երեսով տալ ու հիշեցնել, հա? Գիտես, մտածում եմ, որ քույրը տալ դեղերի ազդեցության տակ ա եղել, եթե աղջկան քեզ ա վստահել։ Չնայած ինչ եմ զարմանում, ստացվում ա, որ ձեր ցեղում գիժ լինելը դա նորմալ ա, դա ժառանգական ա, չեմ սխալվում, չէ՞։ Լսի, ես քեզ իրոք չեմ հասկանում, դու ամեն մի պահ մի ձև ես խոսում, մեկ ուրախ ես, որ էստեղ եմ, ու մեկ էլ ծաղրում ես, Եվա։ Ծաղրում է? Չէ, մամ ջան, ես իրոք ուրախ եմ, որ դու էստեղ ես։ Բայց դու մի նրվենացի, ուզում ես մի բան խմել հանգստանալ։ Մենակ չասես, որ չես ուզում։ Լսի, Եվա, ես նորից եմ կրկնում։ Եվա, դու շատ լավ գիտես, որ ես երկար ժամանակա չեմ խմում։ Ու դու շատ լավ գիտես, թե ես ինչքան թանկ եմ վճարել այդ ճանապարհն անցնելու համար։ Ու դու այսքանից հետո ինձ խմիչք ես առաջարկում։ Բայց ի՞նչ կա դրա մեջ։ Անկեղծ եմ ասում, դու ինձ ինձ դուր չես գալիս։ Այն ժամանակ, երբ թմրանյութ էիր օգտագործում, խմում էիր,
Գոնե տրամադրությունդ միշտ բարձր էր։ Սաս լավը չես։ Ինձ համար եմ նծրել։ Չնայած բոլորս էլ գիտենք, որ հարբեցողը միշտ էլ կմնա հարբեցող։ Իմ իջայլոց Էմիլիայի հարցով մի անհանգստացի, մամ ջան։ Ես քեզ կօգնեմ։ Հո, սիրելի մորակուճիս չեմ հիասթափեցնելու։ Լավ, մամ ջան, ես գնամ գործեր ունեմ։ Խառնա Լևոնիչ, նորից ինչ-որ թղթեր են եկել։ Հարցակնության են կանչում այդ անասունի գործով։ Զանգել ես փաստաբանիս։ Հա, զանգել եմ։ Չէ, ոնց հասկանում, քո ներկայությունը պարտադիր է, Լևոնիչ։ Եղավ։ Պետք ես կանչումը։ Ասում եմ, որ այդ մարդը քաղաքի լավագույն մասնագետներից։ Չգիտեմ, Գոր, բայց դու տեսար, թե ինչքան Վահագը վստահ էր խոսում։ Մտածում եմ, իսկ եթե մաման նման կտակա թողեր։ Պետք չի առանց հաստատ իմանալու եզրահանգումներն էլ։ Ավելի լավ է նա մի քիչ հանգստացի, Վահագը մի բան կանի։ Ինչ լավ է, որ դու Գոր կողքիս ես, որ դու կաս, որ Վահագի հետ խոսացիր, շատ վստահ էր խոսում։ Դե տանը պարապել էի։ Հումարի զգացողությունը չես կորցրել։ Հիշում եմ, երբ դեռ Արշակ, երկար չեմ կարող խոսել, ուղղակի ուզում եմ ասել, այդ աղջկան գտել եմ, հիմա մենք միասին ենք։ Լավ, հետո կզանգեմ, ամեն ինչ կպատմեմ։ Գնանք ներս։ Ով է Արշակ Գալը։ Իմ գործընկերն է, վստահելի մարդ է, հանգիստ է։ Ես քեզ ամեն ինչում կօգնեմ, լավ։ Վախեցա։ Ոյ, քորոնամ ես, մարդաս բաները կե։ Շատ ծիծաղալու էր, գիտես, ես գարսեր ունեմ, թող գնամ։ Գագիկ։ Ինչ, Հայանի խիես փախնում, չգիտես, որ քո համար գրվում է։ Սի քանի աղջիկ ես խաբելու խաբում, ես քեզ պարզ ասացի, դու ինձ դուր չես գալիս։ Զուտ ես ասում, դու գժվում ես իմ համար։ Բայց ինչ աներեսն ես։ Մինչև ես ինքս քեզ չսիրահարվեմ, մեր մեջ ոչ մի ոչ չի կարող լինի։ Հա՞։ Հա։ Դե մանը մասին ասա, ասա դի ոնց հալում, պաչելը ոնց պաչեմ, սիրելը ոնց սիրեմ, որ ես է իմանամ, էլի։
Ինչպես սովաչես։ Չէ, շնորհակալ եմ։ Դե իմ ասա ինձ ոնց գտար։ Համարը հեռուստացույցով տեսա, բայց միևնույն է, որոշ բաներ դեռ չեմ հիշում։ Ես էլ քեզ հեռուստացույցով տեսա այդ ակումբի հրդեհի ժամանակ։ Սարսափելի մի տեղ էր։ Ինձ հիվանդանոցից փախցրեցին այնտեղ։ Երիտասարդ աղջիկներ կային, որոնց ստիպում էին, որ մարմնավաճառությամբ զբաղվեին։ Սարսափելի էր, չեմ էլ ուզում հիշել։ Ամ դե լավ էլի, հիմա հա պտի խոսաս ու խոսաս, չէ՞։ Իսկ ի՞նչ էիր ուզում։ Ուզում էիր, որ ասեմ, հա, Գագիկ ջան, ապրես։ Դե հիմա ի՞նչ կար, եղած պուճուր պաչիկ էր, էլ ի՞նչ ա եղել։ Ամ էլ տղեց իր արվելը։ Ես քաղաքում էլ աղջիկ չմնաց, ում տեսար, ասեցի սիրարվել եմ։ Է, լավ իջապել եմ։ Ինչ եք ուզում դուք երկու աղբեր, հմ։ Վերջը նենց եք անելու, մեզ բոլորիս աշխատանքից ազատ են։ Է, հենց հիմա գնա տես ինչ կա անելու, արա, մեզ որ կանչում են ստեղ, ուրեմն գործ կա անելու։ Ես հոգնած եմ։ Գագիկ, ասում եմ, հենց հիմա գնա, գործ կանես, կզբաղվես ու այդ հիմար մտքերը գլխիցդ կհանես։ Գնա։ Շնորհակալություն տեղեկության համար։ Ժենին ձերբակալել են, ինքն է քեզ ամեղադրել։ Դրան պետք է սատկացրա ծննի։ Լավ, հետո ինչ իմացեր։ Այն, որ երկրից չես կարա դուրս գաս, քեզ կձերբակալեն։ Եթե չէ, ես ուրիշի անունով երկրորդ անձնագիրը ունեմ։ Լավ, ես հիմա պետք է գնամ օֆիս, ընդելիքը կիսատ պառատ գործեր ունեմ անեմ ու հետ կգնամ։ Միգուցե սպասես հետո։ Չէ, չեմ կարա, կիսատ պառատ գործեր ունեմ, միջև չպրծնեմ չեմ հանգստանա, գնամ անեմ, հետ կգամ։ Ինչ ուզում ես արա։ Լսի, դու ավելի լավա այն աստղիկի մասին ինֆորմացիա հավաքի, տես ուրա, ինչ անում, եղավ։ Ինչ կարամ կանեմ։ Ոչ թե ինչ կարամ կանեմ, այլ պտի անես ամենահնարավորը, եղավ, գոնե դու ներվերս մի կեր։ Ցավը տոն, լավ, չտախլես, հեսա հետ կգամ։ Ես հասկացա, որ չեմ կարա այնտեղ երկար մնամ, կմեռնեմ, դրա համար որոշեցի ռիսկի դիմել ու այրել տարածքը։ Որտեղ դու ես կազմակերպել։ Հա, բայց մենակ իմ համար չեմ արել, այդ խեղճ աղջիկների համար էլ եմ արել, ուրիշ ելք չկար, մի քանիսի ինձ հետ փախան, մնացածը չգիտեմ ինչ են եղել։ Աղջիկներից մեկը հիվանդանոց հանգել, իսկ մնացածը արդեն լավ են։ Իսկ ո՞նց այդ աղջիկը։ Արդեն լավ է, գիտես, ապրես դու, շատ գովելի ու խիզախ քայլ ես արել։ Եթե չմտածայի աղջիկներիս մասին, երևի չէի դիմի այդ քայլին։ Գլուխս ցավում է, ես ինձ դեռ լավ չեմ զգում։ Ցավազրկով կուզես, հա՞։ Չէ, կանցնի, ուղղակի դեռ կան բաներ, որոնք չեմ հիշում, օրինակ ինչպես եմ հայտնվել հիվանդանոցում։ Չես հիշում, քեզ ինչ է եղել։ Չէ, վերջին բանը, որ հիշում եմ, տանն էի, աշխատասենյակում ինչ-որ փաստաթղթեր էի ստորագրում։ Փաստաթղթեր աշխատասենյակում, վստահ ես։ Իհարկե վստահ եմ, հետո արթնացա հիվանդանոցում ու սկսեց ինչ-որ տարօրինակ բաներ հետս կատարվել։ Այնտեղ մի մարդ կար, ով ինձ անընդհատ աստղիկ էր կոչում, ասում էր, որ մենք պիտի ամուսնանանք շուտով, բայց ես նրան առաջին անգամ էի տեսնում կյանքումս։ Գնելս գոր, բայց ես… Ինչ եղավ Այնը։ Ես չպետք է նման քայլի գնեի, որ մտածում եմ… Բայց ով ասաց, որ պետք է մտածել։ Պետք չի մտածել, մենք նույնն ենք զգում արդեն երկար տարիներ, ինչ է մար պետք է թաքցնենք։ Չէ գոր, նույնը չի, ավելի հասուն ու ուժեղ բան կա, բայց հիմա արի դրա մասին չխոսենք։ Ոնց որ երազում լինեի, բոլորը ուրիշ ձև էին ինձ վերաբերվում, նույնիսկ բժիշկներն էին շատ զարմացած։ Հետո այդ մարդը, որը ինձ առևանգել էր, ասում էր, որ ես իրեն փող եմ պարտք։ Հետո այդ նույն անասունը բռնաբարեց ինձ, ահավոր էր ալը, զզվելի էր։ Ինչ ահավոր է, նման մարդ կանց ուղղակի պետք է վառել կենդանի։
Իսկ ամենասարսափելին էր, որ ես նայեցի Հայելու մեջ ու հասկացա ինչ է կատարվում, որ մինչև հիմա չեմ կարող հավատալ դրան։ Եվ ի՞նչ տեսար։ Տեսա ուրիշ կնոջ մարմին, որը իմը չէ։ Չեմ հասկանում, ինչ ես ասում։ Դու աստղիկը չես։ Չէ, Ալա, ինչ աստղիկ, ես եմ Մարիան։ Չեմ հասկանում, ինչ է կատարվում։ Ուղղակի երբ որ խոսեցինք ու դու ասացիր, խնդրում եմ, ես շտապում եմ, բավական։ Քեզով նման իրավունք տվել, որ կատակներ անես ինձ հետ, ասա։ Արագացրու, ով ասել։ Ալա, երդվում եմ, ես կատակ չեմ անում։ Խնդրում եմ, շարունակ ես։ Ով է քեզ փոխտվել, որ դաս դերասանություն անես։ Խոսի, արագացրու։ Որտեղից գիտես այս երաժշտությունը։ Չես հիշում, Ալա, այս երգը մենք միասին ենք գրել։ Ես երաժշտությունը, դու բառերը։ Քո և ընկերոջդ մասին ենք։ Երկու ամսով։ Հա, երկու ամսով ենք վարձում։ Չենք կարա։ Չէ, կարակ։ Բայց թե նայում եմ ձեզ ու մտածում, ձեր նման թափառականներին այդքան փող որտեղից։ Դե հիմա ավել լավ է հաշվեք, տեսեք ճիշտ է։ Իմ սենյակները շատ թանկ են։ Իմ մոտ ամեն մարդ չի գալիս։ Դե մենք էլ աշխատել ենք, հավաքել ենք տիկին ջուլիկ։ Ես կյանք տեսած կին եմ։ Այ հիմի նայում եմ ձեզ, ոչ մի հավատ չեք ներշնչում։ Բայց կփորձեմ հավատալ։ Այ տիկին ջուլիկ ջան, ի՞նչ կա չհավատալու։ Մենք ոչ նարկաման ենք, ոչ էլ մարդասպան։ Լավ, լավ, համոզեցիք աղջիկներ։ Եկեք, եկեք գնանք, ցույց տամ, թե որտեղ պիտի մնանք։ Եկեք։ Ահա, ես էլ ձեր տունը, բայց խոհանոցը սենյակի մեջ չի մտնում, տան մյուս կողմում է։ Եթե կուզենակ օգտվել, տեղը ցույց տամ։ Լավ, տիկին ջուլիկ։ Նախապես զգուշացնում եմ, ին տարածքում քեֆ ուրախություն չեմ հանդուրժում։ Ձեզ զուսպ կուլտուրական եք պահում։ Եհա, տիկին ջուլիկ, կանենք այնպես, ինչպես դուք եք ուզում։ Սիրած միրած ոչ ունեք։ Չէ, չէ, չունեմ։ Դե ես ինք մարդ ես էլի։ Տունս հանրակացարան չսարքեք։ Տիկին ջուլիկին ամբողջ թաղը որպես կարգին բարոյական կին գիտի։ Լավ աղջիկներ, եթե ինչ-որ բան պետք լինի, ձեն կհանեմ։ Ինչ էլ տիպեր պարավը։ Տան հարցը լուծեցինք, հիմա մնում ա գնանք բար իրերի հետևից, թե Մարիային սպասենք։ Չէ, ավել լավ ա գնանք։ Ինձ թվում ա Մարիան հաստատ ինչ-որ մի նոր բան ա որոշել։ Համ էլ հիշենք, բարում ասենք հասցեն, որ Մարիային փոխանցեն։ Մեծ աղջիկը Սարինան է, փոքր է Էմիլին, ամուսինս էլ ամուսնուս անունը Վահագ է։ Իսկ ասես, որ դպրոցում ենք սովորել։ Իհարկե, ռուսական թեկումով դպրոցը։ Իսկ առաջին անգամ որտեղ ես համերգ տվել, հմ? Դե հա, երաժշտական դպրոցում։ Դե գիտես ինչ, աղջիկ ջան, դու շատ լավ վարժեցված ու շատ լավ դերասանություն ես անում, որ ինձ հունից հանես։ Այդպես մի ասա, Ալա, քանի մարդ գիտի, որ մենք այդպիսի երգ ենք գրել, քո ընկերոջդ մասին։ Այդ դեպքում ինձ ասա, վերջերս հանդիպել էինք, դու ինձ ինչ-որ բան էիր բերել, որ ես բացահայտ էի։ Կասես ինչ։ Ես այդպես էլ գիտե, որ ինձ խաբում ես։ Խնդրում եմ։ Հաջողություն։ Խնդրում եմ, մի գնա, Ալա, սպասիր։ Եա, աղբեր ես, ես ինչ աշիվ արևոտից աշխատում ես աշխատում։
Տիկին Արաքսյանը պատժում։ Ես եկա Ջանիս ու Բոյս լրիվ դրել է երեխու տեղա երբերը։ Սելը գնա իշքան գործ կա, արա։ Իվան ինչ ասել է ջղենացել էլ։ Ոչ իմ անը չեմ արել այ երբեր։ Ես ու Սյուզին մեր համար պաշտպանում էինք իրար, տենց եկավ տեսավ։ Բնական է մամայի ռեակցիան։ Արա դե գաղախր ոչ մի կարճուկ կա բաց չես թողում է։ Լավ եմ անում, ախ դեռ կարում եմ բաշխարում եմ անում։ Բաուկոնոման երազելով չեմ ապրել օթերով թռնելով։ Կախեն իմ նման պտի։ Եղավ գաղջուկ տղա, ես քեզ մի օր կզարմացնեմ։ Իա մենակ չասես Արինային քեզ նոր է սարը։ Իմ Արինային մի համար դիտ քո անցողի սերերի հետ։ Մեր մոտ ամեն ինչ լուրջ է։ Դու դուրս ես գալու։ Դու գտնելու ես ինձ որտեղ էլ որ լինա։ Սիրում եմ քեզ։ Ես սպասում եմ քեզ։ Դու պիտի ապրես։ Պիտի գաս իմ հետևից, որտեղ էլ լինեմ։ Սիրում եմ քեզ։ Մարիչ գտար բարի համարը։ Ասացիր, որ հասցեն փոխանցեն Մարիային։ Հա, ասել եմ պարավիտան համարը։ Կգա կգտնի։ Վերջապես, մենք էլ արդեն անհանգստանում էինք։ Գնացի մեկին տեսնելու, կարծում էի կօգնի, բայց չօգնեց։ Չէ, չհավատաց։ Ախր նենց բան ես պատմում, որով լինի ու հավատա։ Շատ տարօրինակ պատմություն է։ Եթե դու նրան պատմել ես, որ մեծ աղջիկներ ունես, նա հաստատ քեզ գժի տեղ ա դրել։ Ու հաստատ չի հավատա։ Ինչ ա Վիկա, չի կարող ես ամեն ինչը սենց շարունակվի։ Նա պետք է գնա հոգեբուժի մոտ, կամ ոնց են ասում հոգեբանի։ Մարիշ, Մարիան բժշկի կարիք չունի։ Ես չեմ ասում, որ նա գիժա։ Ուղղակի ուղեղի հետ խնդիրներ ունի։ Նրան բժիշկը կօգնի։ Երևի դու ճիշտ ես, Մարիշ։ Սա վերջու հաքիմ, մենք դուրս եկանք ու մի քանի բան գնացինք։ Ես փողը տանենք բանկում դնենք, ահակին շատ է, կարող են գործ սկսել, սեփական գործ։ Բայց վատ միտք չի, չէ Մարիա։ Դե լավ էլի Մարիա, հերիքա, մենք հազիվ ազատության մեջ ենք, այդ անասուններից ազատվեցինք, պետքա կյանքը վայելենք, պետքա ուրախանանք, դու ամբողջ օրը տխուր ու մտքերով նստած ես, կյանքը շարունակվում է, ուրախանալ է պետք։ Դու ճիշտ ես Մարիշ, կյանքը շարունակվում է։ Ոյ, չգիտեմ, ինչ հարց տվեցի, պատասխանեց։ Շատ լավ արժված էր։ Ես չեմ հասկանում, թե ինչ ես խառնվել իրար, եթե մտածում ես, որ ես ամեն ինչը սարկած գործ էր։ Ինչ-որ հարցում կասկածում ես։ Որովհետև կասկածում եմ։ Ինքը այդ ամեն ինչը կարող էր իմանալ ինտերնետից կամ մամուլից։ Իսկ երկի մասին որտեղից է իմացել։ Չեմ հասկանում ուղղակի։
Իսկ հնարավոր չի, որ ճիշտ էր ասում։ Դե լավ էլի արշակ։ Մենակ չասես, որ մտածում ես իբր այդ ստախոսը ճիշտ էր ասում։ Աննա, դու միստիկ հաղորդում ես վարում ոգիների մասի և բազմատիպ պատմություններ ես ուսումնասիրել։ Հնարավոր է, որ… Ոչ, մի բան էլ հնարավոր չի։ Այդ կինը ստում էր ու վերջ։ Ես հասկանում եմ, որ շատ անհավատալի պատմություն է։ Ուղղակի դու էր ասում, որ ընկերոդ մահը շատ կասկածելի էր։ Էլ չեմ ասում, որ այդ աղջկան դու էր ման գալիս ու ասում, որ կապ ունեցել Մարիայի հետ։ Աննա, ուշադիր եղի, սա գուցե հնարավորությունն է, որ դու գտնես քեզ ուզող հարցերի պատասխանը։ Ոնց որ վտանգնած կաս, Սիրայի անվախ։ Հրավ, ինձ ինչ կա։ Ավել լավ հարցեր չտաս, ինձ տարարեն աշխարհ հետ բերեցիր։ Ինձ թվում էր այն աշխարհում էլ մնալու, ես ասի վերջն է։ Դու իմ կյանքը թարգեցիր, ես սաղ կյանքս պարտական եմ քեզ։ Դու ես պետ չի որ ասես ինչա պետք ես, ես գիտեմ ինչ պետի անեմ քեզ համար։ Ես ամեն ինչ կանեմ, որ դու ստեղից դուրս գաս, հնարավորինս շուտ, ես խոստանում քեզ։ Իսկ հիմա մանրամասը պատմի, թե ոնց հայտնվեցիր այստեղ։ Ես ի՞նչ ա։ Էմիլի ջան, այս խմորեղենը ես եմ եղել։ Ճիշտ է, տեսքը այդքան էլ գեղեցիկ չի, բայց շատ համով է, փորձի տես։ Մերսի, չեմ ուզում։ Էմիլի, ասում եմ, փորձի, շատ համով է։ Ասեցի, չեմ ուզում, սոված է լինեմ, չեմ ուտի։ Էմիլի, լսի, դու սովորում ես, դու պարապում ես, դու դպրոց ես գնում, դու պետք է լավ սնվես, չէ։ Ես ոչ դասի գնալ եմ ուզում, ոչ էլ հաց ուտել։ Ոնց դպրոց չես ուզում գնալ։ Ինչ էիք մտածում, մամայիս մահից հետո պետք է հաց ուտեմ ու դպրոց գնամ։ Էմիլի ջան, մենք բոլորս էլ քեզ հասկանում ենք, բայց դու անպայման պետք է գնաս դասի, չգնալով հարթ չի լուծվի։ Ասեցի, չեմ ուզում։ Էմիլի, մամային հաստատ ես քո պահվածքը դուրս չեր գա։ Արինա ջան, հանգիստ թող Էմիլիին, նրան ժամանակը պետք։ Կլինի դու մեջ չընկնես, մորաքույր, չես ուզում հասկանաս, որ դու իմ մաման չես։ Էմիլի, նման տոնով մի խոսիր։ Արինա, ինձ տար դպրոց, հա, դասի արդեն չեմ գնացել, բայց պետք է պարապունքի գնամ։ Գներ ես, մորաքույր, երեխայա չի հասկանում ինչ է խոսում։ Հասկանում եմ, Արինա ջան, գնա, գնա երեխային տար պարապունքի։ Հայ Էդուարդ, ես արդեն Հայաստանում եմ։ Մենք պետք է շտապ հանդիպենք։ Ես այդքան էլ լավ նորություններ չունեմ։ Կպատմես, երբ կհանդիպենք։ Եվա, Եվա, քեզ չեմ ասել, որ ես սենյակ քիչ մտնում ես։ Լավ, հանգստացի, հիմա դուրս եմ գալիս, եկա տեսնեմ ինչ պլաններ ունես։ Հանդիպան եմ, նոր կլիենտ ունենք։ Բայց ինչ չէր ասել, կպատրաստվեք, ու հետ կգայի։ Ես էլ չգիտեի, նոր զանգեցին, հիմա պետք է գնամ հանդիպան։ Պաստորեն նոր են զանգել, հա։ Ահա, հա, դե ես դուրս եմ գալիս, դու էլ դուրս արի սենյակից, լավ։ Սեյֆի բանալիններն են քո մոտ։ Հա, մոտս եմ, բայց հիմա շտապում եմ, հետո գնանք, լավ։ Լավ, չմոռանաս երեկոյան հանդիպան ենք։ Չէ, չմոռանա, կհանդիպենք երեկոյան։ Ամեն ինչ պատմեցի, մտածեցին Արմենի ես եմ սպանել, բերեցի ստեղ։ Ձ ամենավատենը, որ աստեղ կը չճանաչեց ինձ։ Երևի հիշողությունը կորցրել։ Բժիշկն էլ տենց ասեց, անընդհատ տիրամասին մտածում, ուրա, ոնց է, ինչ անեմ։ Ես պիտի ստեղից շատ դուրս գամ,
գտնեմ աստեքին, քանի դրանք չեն վնասել։ Հանգստացի, դու ավելի շուտ աստեքիդ մոտ կլնես, քան կարծում ես։ Ոնց, ոնց եթե չգիտենք ուրա, ինչ անում, լուր չկա։ Ես Կարլոս կոչված անասունին լավ եմ ճանաչում, ես իմ մարդիկ ունեմ, նրանք ամեն ինչ կիմանան։ Էդուարդ, ուր ես քեզ եմ սպասում։ Ասում եմ ճանապարհին եմ հեսա գալիս։ Էլի դու, ինչ ես գործել ստեղ, ո՞ւմ ես մանգալի։ Լրիվ համը հանում ես արդեն, կարող ես զանգեմ ոստիկանություն։ Կտեսնես, ամեն ինչ լավ է լինելու, մենք նոր կյանք կսկսենք, ու կմոռանանք են ամենի մասին, ինչ եղել ամեսին։ Կոգնես կապենք, իհարկե դուր տեսնեմ։ Թալիսմանը։ Բակ, չինացիներին ամենա անվորակ գինիներն եմ ծախել, շիշի $1000։ Ել ավել մի, շատ լավ է գինիներ են, ինչ ես չապազանցնում։ Բակ, Եվան գիտես գործերի մասին։ Լավ կլինի դրա անունը ընդհանրապես չտասում։ Եհ, այդ ինչի՞։ Դու չէիր ասում, որ աշխարհի ամենալավ կնոջն ես հանդիպել։ Ինչ եղավ բայց։ Այդ դու չես էլ պատկերացնի, թե Եվան ինչերի ընդունակ իր ուզածին հասնելու համար։ Գագիկ, Գագիկ ջան, կմոտենաս։ Ինձ քո օգնությունն է պետք, կօգնես ինձ։ Համեն նստի, ասես որ չկխմենք։ Նստի։ Գիտես, որոշել եմ լողավազանի ձևը փոխել, բայց չգիտեմ որն ընտրել, կօգնես։ Բակ, նորություն չես ասում, եվ այն մտադրությունները ինձ միշտ էլ պարզ են եղել։ Էդո, մտքովս էլ չէր անցնում, որ Եվան կար այսքան հեռու գնա։ Մենք որոշել էինք, ընկերությունը վերցնենք ու միասին փախնենք, բայց չէ, Եվան որոշեց, որ ամեն ինչ պիտի իրանը լինի։ Պատկերացնում ես, Մարիային Եվանը սպանում։ Լուրջ ես ասում։ Ու ամենավատը գիտես որն է, որ ինձ մարդա սպանասարքել։ Այսինքն։ Հանուն գործի ու փողերի, մենք մարդ սպանեցինք։
Մենք չէ։ Եվ ան ստիպեց, որ ես դա։ Հետո ինքը անցավ իրա ծրագրերին։ Հիմա դրա համար եմ ասում, որ մեզ պետք է երկրորդ պլան, եւ այս ազատվելու համար։ Ու ավելի լավ է հիմա դրասկես քան լավիճակը։ Դու հաղթանակի շեմի ես։ Ճիշտ ես ասում։ Ես արդեն հարուստ դառնալու ամենավերջին կետին եմ հասել։ Բայց ամենավատը գիտես ո՞րն է։ Հանա այդ աղջիկը ինձ գժվացնում է։ Բայց ինչի պիտի ծիծաղեն։ Ինչ պատվան կաներ անում, որ մաման ուզում է իր երեխային բերի դպրոց։ Մամա, ես էլ երեխա չեմ, ես արդեն մեծ եմ։ Էմիլի, ինձ համար դու միշտ կլինես երեխա։ Նույնիսկ եթե դառնաս 50 տարեկան, դու իմ փոքրիկ բալիկն ես։ Մամա, Էմիլի, ես քեզ շատ եմ սիրում, շատ։ Իմ համար կարևոր չի ով է կանգնած այդ գործի հետևում։ Մենք չենք կարա մեր փողերը կորցնենք։ Լսի, ինչ ուզում ես արա այդ հարցը լուծի։ Լսի, պաշ, չեմ հասկանում, դու էլ ես դուրս եկել իմ դեմ։ Ես ինչ ես ասում, Լևոն, ինչ։ Ինչ կարացի արել եմ։ Դե որ ինչ կարացել արել ես, այդ ո՞նց ստացվեց, որ այն չորտն ու Արսենը սաղ մնացին։ Այդ Արսենան ու միտու Լևոնիչ, նենց դեբոշեր բռնես, աղ տղեկը շոկի մեջ էին։ Չէ, ո՞նց գցում բռնում եմ, ես պտի անձամբ այդ գործով սպահվեմ։ Պատասխանն է եկել։ Կարդացել ես։ Ճիշտ կնի, որ դու կարդաս։ Ստորագրությունը ճիշտ է։ Մաման է ստորագրել։ Ալլա, ես հիշել եմ քո հարցի պատասխանը։ Նորից դու, հա՞։ Ես գիտեմ քո հարցի պատասխանը։ Ես քո սատերի ժամանակը չունեմ, հասկանում ես։ Թալիսմանը։ Ես քեզ խնդրել էի, որ դու բացահայտես այն թալիսմանը, որ աստղիկը մոռացել էր իմ մեքենայի մեջ։ Մամայի ստորագրությունը կեղծված չի։ Բայց քո մաման։ Խնդրում եմ, Գոր, չպաշտպանես մորս։ Այն ինչ որ արելա, ներում չունի։ Դեմ ես խառը վիճակներից ոնց ենք դուրս գալու, բայց ու շատ իր կլնեք։ Դենակ ես կան է հերիկ կան է, ես անգամ է ձեր կաշելությունց։ Հմ, ոնց ես ջիկիտ։ Ինչ կա տղերքը, ինչ ով բան իմացան։ Այդ կան է լավ լուրեր չկան։ Այդ Կարլոսը շատ կեղտոտ փողեր աշխատում, մարմնավաճար աղջկերքի միջոցով։ Դու սխալ ճամփի վրա ես։ Իսկ էդի շատ քիչ է Կարլոսի նման տղուն հակելու։ Դուք չթողեցիք ես իմ միտքը ավարտեմ։ Իմ միջնորդությունը բավարարվել է, ու դուք հիմա կձերբակալվել եք։ Շեֆիդ կասես, որ ինքը շուտով կհասկանա ում հետ գործում։ Եթե Մարիան ես, ուրեմն ապացուցիր։ Իսկ դու դեռ կասկածում ես։ Չէ՞ որ ես քեզ այնպիսի բաներ ասացի, որոնց մասին միայն ես ու դու գիտեիք։ Նվագիր եւ ապացուցիր, որ Մարիան ես։